Ողջույն։ Դաշնակցության 131-ամյակին նվիրված հանդիսավոր միջոցառումը գործնականում վերածվեց նախկին կառավարող համակարգի մոբիլիզացիայի ցուցադրության։ Միջոցառմանը մասնակցում էին գործնականում բոլոր այն բարձրաստիճան և ոչ այնքան բարձրաստիճան դեմքերը, որոնք կառավարել են Հայաստանը 1998-ից ի վեր, զբաղեցրել են բարձրագույն պաշտոններ կամ եղել են խորհրդարանական տարբեր դրամաչափի դերակատարներ։ Այդ մոբիլիզացիան առաջնորդում էին Հայաստանի և Արցախի նախկին նախագահները՝ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան։ Միջոցառմանը գերակշռող թեման էլ Արցախն էր։ Թերևս ավելորդ է հայտնել, որ ելույթները եղել են այն հերոդրաբանության շրջանակում, որոնք աչքի են ընկնում այդ ուժերն ու գործիչները հատկապես հետպատերազմյան ժամանակահատվածում։ Հատկանշական էր հենց մոբիլիզացիայի ցուցադրության փաստը։ Այն, որ դա ընդգծված ցուցադրություն էր, թերևս վեր է կասկածից։ Դա էլ իր հերթին նշանակում է, որ նախկին կառավարող համակարգի առաջնորդները փաստորեն տեսել են այդ համախմբման անհրաժեշտությունը և անհրաժեշտությունը տեսել են թերևս առաջին հերթին հենց այն շերտերի շրջանում, որոնց վրա փորձում են հիմնել իրենց այսպես ասած քաղաքական գործունեությունը։ Իսկ պատճառը թերևս այն է, որ այդ շերտերում ամեն ինչ խաղաղ չէ և կա մեծ հիասթափություն այդ առաջնորդներից։ Ըստ ամենայնի, այդ նկատառումով էլ փորձ է արվել Դաշնակցության 131 այս ամյակը համակիրների ոգևորության ակտի առիթ դարձնել։ Սակայն այդ հանգամանքն ինքնին վկայում է լուրջ խնդիրների առկայությունը, որովհետև համակիրների շերտը այնքան մեծ չէ և այնտեղ տրամադրությունները ձևավորում են ոչ թե քարոշչական ակցիաներից, այլ ներքին հարաբերությունների բնույթից, դրանց վերաբերյալ անմիջական տեղեկությունների շրջանառումից։ Իսկ այդ առումով առավել խոսուն է օրինակ նույն միջոցառմանը հնչած միտքը, թե Դաշնակցությանը որևէ ուժ կամ գործիչ չի կարող թելադրել որևէ անելիք։ Եթե դա ներքին լրջագույն հակասությունների արտահայտություն չէ, ապա մնում է եզրակացնել, որ բոլորին թելադրում է Դաշնակցությունը, այդ թվում Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Արցախի երկու նախկին նախագահներ, Բակո Սահակյանին և Արկադի Ղուկասյանին։ Դա էլ գուցե տարբերակ է, որ պետք չէ բացառել, ըստ իդեմ չբացառելով, որ Դաշնակցությունը նրանց բոլորին ուղղակի հրամայել է ներկա լինել միջոցառմանը։ Այդ դեպքում իհարկե հարց է առաջանում, թե էլ ինչ հրամաններ են ստացել և կատարել Հայաստանի ու Արցախի 4 նախկին առաջնորդները, մասնավորապես իրենց պաշտոնավարման շրջանում։ Այսօրվա համար այսքանը։ Մնացեք բարով, կհանդիպենք։